7-րդով սեղան նստես օրհնանքն այլևս արդիական չէ Հայաստանում։ Չերմ շատ սիրելի արտահայտությունը մեր հայրենակիցների համար դա, բայց մենք այսօր խնդիր ունենք մեզ գտնելու ժամանակակից աշխարհում։ Այսօր ընտանիքի միջազգային օրվա արթիվ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հաղորդակցության գծով օգնական Մհեր Մանուկյանը կարևորեց. հայերն անցյալից իրենց հետ ապագա պետք է տանեն ընտանիքների ներդաշնակությունը, բոլորի համատեղ ազատությունը, եւ ոչ թե մեկ անդամի ազատությունը մյուսների հաշվին։ Որպես արժեք պետք է տանել նաեւ սերը դեպի ներս, դեպի ընտանիք, դեպի ընտանիքի անդամներ, այլև սերը դեպի դուրս, դեպի մեր հասարակություն և ի վերջո այն հողակտորը, որի վրա մենք բոլորս ապրում ենք։ Ընտանիքի անդամների թիվը, վարքն ու նախընտրությունները փոխվում են ոչ միայն Հայաստանում, այլև ողջ աշխարհում։ Այս մասին են վկայում ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետազոտությունները։ Եթե մինչև 80-ականների վերջին հայ ընտանիքներն ունենում էին 3-ից 4 երեխա, ապա այժմ 1-2։ Մհեր Մանուկյանը հպարտությամբ նշում է, իր ընտանիքը դրական առումով տարբերվում է միջին հայ ընտանիքից։ Մենք էլ ունենք 4 երեխա։ Հայաստանում քիչ երեխաներ ունենալու պատճառը մասնագետը համարում է ոչ միայն սոցիալական, այլև հոգեբանական, այսինքն թե որքանով են ծնողներն իրենց երեխաների ապագան տեսնում Հայաստանում։ Կլինիկական հոգեբան Միհրդատ Մադաթյանի տվյալներով այսօր ընտանիքի քայքայման գործընթաց կա ողջ աշխարհում։ Միհրդատ Մադաթյանը վստահեցնում է, ուրիշի արժեքը կուրորեն վերցնելով հայերը քանդում են հայկական ընտանիքի արժեքները, որոնց շնորհիվ գոյատևել են։ Այսօր ամուսնանում ենք, այսօր ունենում ենք երեխա, այսօր ունենք ընտանիք եւ տղամարդ եւ գինը։ Վաղ ասում եմ, ես սիրահարվեցի, ես գնացի։ Հոգեբանին հաճախ են դիմում ընտանիքներ, որոնք քայքայման եզրին են։ Մասնագետն առաջին հերթին խորհուրդ է տալիս պահպանել փոխադարձ հարգանքն ու սուբորդինացիան, որից որևէ մեկի շահերը չեն տուժում։ Մտեք կամայական Աբարանի խուլ գյուղ, հարցրեք ինչ-որ մի տղամարդու, անպայման իրան կնոջով կճանաչեն։ Ու խնդիր լուծող հին տոհմական տատիկը միշտ նախապապի պես նստած է։ Մենք կնոջ ոտնահարում չենք ունեցի այս երկրում։ Ընտանիքների փլուզման երևույթն ըստ Միհրդատ Մադաթյանի ավելի վտանգավոր հետևանքներ կունենա Հայաստանում, այն կհանգեցնի ընդհուպ պետության վերացմանը։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հետազոտությունները նաև վկայում են, որ ժամանակին զուգահեռ աշխարհում ավելանում են ինքնուրույն ինքնաբավ մարդիկ։ Եթե նախկինում մենք ունեինք շատ սերտ կապակցված ընտանիքներ, այսինքն ներընտանեկան կապեր, հարաբերություններ եւ ընտանիքի անդամները առանց մեկը մյուսի չեն կարողանում գոյատևել, եւ դա ճիշտ էր աշխարհի մեծ մասի համար։ Հիմա այսպես կոչված նոր աշխարհում, ժամանակակից աշխարհում սկսել են այդ կապերը կամաց քանդվել։ Մհեր Մանուկյանը կարծում է, Հայաստանում եւս ինքնուրույն ընտանիքները կավելանան։ Հետազոտությունները ցույց են տալիս, անչափահաս երեխաներ ունեցող քաղաքաբնակ երիտասարդ ընտանիքների գրեթե կեսը բնակվում է առանձին։ Միաժամանակ նա նշում է, Հայաստանում դեռ պահպանվում է կարևոր հարցերում ավանդական տարբերակով որոշումներ ընդունելը՝ պապեր տատերով, ծնողներով, երեխաներով մեկ սեղանի շուրջ հավաքվելը։ Մասնագետները նաեւ արձանագրում են, Հայաստանում ինչպես ողջ աշխարհում աճում է կանանց գլխավորած տնային տնտեսությունների թիվը, փոխվել է նաեւ տղամարդու դերը։ Կարծես թե մենք մեր հասարակությունը ավելի տղամարդկային դարձնելու խնդիր ունենք։ Երեխան ծնվում է դաստիարակվում մոր կողմից, հետո գնում մանկապարտեզ դպրոց, որտեղ դաստիարակներն ու ուսուցիչները եւս կանայք են։ Սա շատ սրվում է, շատ ահավոր սրվում է այն մարզերում, որտեղ մենք ունենք շատ բարձր աշխատանքային միգրացիա, որտեղ երեխաները պրակտիկորեն առանց հայր են մեծանում։ Այստեղ եթե դուք խոսեք օրինակ տեղացիների հետ, ակնհայտ ուսուցիչների հետ, եթե խոսեք, ակնհայտ խնդիրներ կան երեխաների մոտ։ Մենք պետք է կարողանանք մեր տղամարդկանց վերադարձնել հայրենիք։ Իսկ ինչ պատկերացում ունեն մեր քաղաքացիները իդեալական ընտանիքի մասին։ Մենակ սոցիալականը չի, հաշտ լինեն, բնավորություններով նման լինեն։ Մեզանից շատեր եւ տղամարդիկ եւ կանայք հոգեպես կարիք ունեն բարենորոգման։ Եկեղեցում ասում են, չէ՞, մինչեւ մահը չբաժանի մեզ։ Իսկ անցնում է մի տարի, հիմնականում մեր հայերի 90%-ը բաժանվում են։ Այդ հայերի մենտալիտետն է, իրենց մտածելակերպն է։ Գնալով ասենք հասարակությունը, ընտանիքը եւ այդ ամենը արժե զրկում է։